Καβαλό είναι. Και έρευνε όλε τι γάλε του και στην Βιέλου. Χα, έτσι κλείνει η μορμή με τι χόκνε, αχ, και σαν το σώζω. Σαν, εν τα είπανε καλά το κάνω να τα φουρκάλει. Του κόνε άσκαν με συντσάνε, καλά τα φιάλε του κύπρου. Χόζουκτε. Τι είστε άσο, κοιτέ, χόζουκτε. Ω, για σαν να σου πει που ζω. Yürke de çağırtınız. Hımm, eli çobanı gebari meçmeler. Yerim içe vurka çağırın, des. Et horoskopu taş ki seri kapının. Yerim hepsi mal görmeyin. Kovac? Kinan duru teke verçe. Yesen mutatıcı, yapan için ne durut gıgı? Kırmında. Dömi volke var bir hacırtı duyes. Tata, tın broşa da sin dinçe sağlayalım. Hı hı. De, aç kız duyes kinan. Eka. Kinan? Չէ, կցվել եմ բերնարդոյի ակվարիումը, կամ ուղակի կցվելու եմ։ Մեզ կորնը։ Ներսի։ Մեկ զրո։ Վրդաչ պինչ եմ ալը։ Ես ուղակի նշանակմով, որ ես խավի մեջ եմ ու տաթևի աննորմալ հանձնարարությունները կատարել եմ մեկ զրո։ Ու խավի իմաստը ինչ է։ Այդ մեր համարձակությունը ստուգում։ Հիմա փաստորեն ունեն համարձակ, հա՞։ Չէ, նույնեն կամպանիան հաստատ փորձություններից մեկը չեն հաղթահարի։ Ու ում ձեռքում մնաց աչքը, ինքն էլ հաղթողն է։ Ինձ թվում է Անյան է հաղթելու։ Տեսնենք, տեսնենք։ Dararararam, darararam, dam. Dararararam, darararam. Esmeralda. He? Esmeralda. Biliyor mu, biliyor mu? Neyse bu kadar için. Esmeralda. Sen Jürgen, o kadar için. Esmeralda. Çık, çık. Bravo, bravo, bravo. Apres, apres balıkçan. Barem şurken. Kınasın kelo. Un. Gela daran. Yeka eşes, çigides esmeralda nola. Ha, en ahçıda, çene mi o kınas? Elo can, kez bol satavum. Et ahçıka cenovnele, mi or zartnele, u vuruşelen, vor esmeraldan amena hamapataskan amunna ilan zahçıka hamar, ha? Giharike. Չէ, չէ, հելու ճան, ուղակ է աղջկա ծնողները իկ ահմերություն կեզ, գիրք են կարտով, հասկացար, միրաց։ Ես մրայլա, ես մրայլա, Շատ էլ լավա, խորը ինչ գիտես, չենք կարա համոզենք, որ խաղենք խաղում, կմտացի, որ այլան գժվում է իրա համար։ Հա, այդ լավ է, հաստատ, կմտացի, որ սիրուց խենթացել ես, ու դրա համար ամեն քայլի դիմում ես։ Ես արդեն ուղղակի կինո չի, պորնոգրաֆիա է, ես դեռ չեմ խաղում։ Այսինքն, հրաժարվում ես։ Անյա, կարաս ամեն ինչ չպիճացնես։ Մեր խորոր հենի, մի հինգրոպ է դուրախան, հետո ամեն ինչ կբացա։
եմ իրան։ Լորեն զանգելես խորհրդի պատարը։ Հա, զանգել եմ։ Հին ժամանակում։ Գորը գիտի ինչ է մարեն խորհուն սպասում։ Գիժես։ Գորը մորի մանը սավես կսպանի, մանավանդ քեզ։ Դավոր խորը պատմի։ Դավոր։ Հաստատ պատմելու ա։ Դու խորը ինչ ես ճանաչում։ Մի բան է ծաղկացրած ա պատմելու։ Ես որ գորը ստիպված քո դասիարակությամբ զբաղվի։ Տեխի ես համաձայնվեցի։ Անյա, որովհետև շատ հետաքրքիր է ամեն ինչ։ Ու ընդհանրապես, քերիքան ընդնվաս։ Պարտի։ Պարտի, այսա խորում զգա, մենք գնանք։ Ու, դու ուր ուզում ես գնա։ Ես ես տեսարանը բաց չեմ թողնի, հաստատ։ Ոնց, բայ չենք անելու։ Ուզում ես պաղտում եք։ Հա։ Նում, բարը կրինել է։ Չիշտա։ Չիշտա։ Այդ լուսեր ուղացա։ Ես լուսեր անջատեմ այն, դու մի քիչ ռոմանտիկ դեմք ընդունի։ Դոխա, ադրենալինս բարձրացավ։ Պապատկյացում ես խորհրդի հետ ինչա կատարվելու։ Սուս մնացեք, հա։ Հացնում էիր հարևաններին էլ արտնասնում։ Իրա, այդ ոնց հասկացավ պապի։ Երո, չմեղանաս, բայց ես դողոլը միակ հետաքրքրությունն ա քո կյանքում։ Հիմա ես քեզ հեքիաթ եմ պատմելու, բալին ջան։ Ինչ հեքիաթ։ Դե օնա ամբան ուրի։ Լավ, ամբան ուրի։ Էդ ինչ ես անում։ Դուք ասացին, որ հեքիաթը քնելուց առաջ եմ պատմում։ Հա, բայց այդ ի՞նչ կապ ունի։ Հա, լավ, ծածկվի, որ չմրսես։ Դե կարդա, պապի ջան, կարդա։ Ուրեմն, լինում է չի լինում մի կնիկ։ Այս կնիկը մի աղջիկ է ունենում, անունը Ուրի։ Մի ծույլ, անշնորհ աղջիկ, օրը մինչև իրիկում բարապ-սարապ նստած։ Բան ինչ անեմ, կեղտոտ է, բան բակը կորիզոտ է, մաստակ պիտի որ ծամեմ, կտերը պիտի կանեմ, անցնողին մտի կանեմ, ուտեմ խմեմ, մտնի կնեմ, դայնան։ Հելո, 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 ես բանու գործ չունեմ անելույի։ Ես ամեն ինչ շատ լավ լսում եմ, պապի։ Դե որ լսել ես, վերջի բառերը ասա։ Դեռ խմեմ ու մտնի քնեմ։ Հայրը։ Ինքդ կարդա, բարձրաձայն։ Թող քնեմ, էլի պապի։ Ասում եմ վեր կաց կարդա, ես գիրքը այսօր պետք է ավարտես։
Վաղա ուզում ենք լուրջ գրականության։ Հա, դա ասում եմ։ Ես իրանից մարդ կսարկեմ, ուղղակի մի փոքր ժամանակ ինձ տուեք։ Կվազի մոդույի դերը արդեն ինձ։ Ոնց Աշոտ ինչ էի տվել։ Դե Աշոտին տվել եմ, բայց Աշոտը չգիտի, որ ես կերպարանափոխվել եմ։ Իսկ ռեժիսորը։ Ռեժիսորը չգիտի, բայց նույն տեսնի ես կերպարում հաստատ կփոխի դերը։ Какой же ты самодовольный։ Ասում ես շուտ լինի ես ինձ սիրում։ Ես քեզ չեմ սիրում։ Իսկ ի՞նչ գործունեին ակողնում ես։ Այդ խաղեր։ Դեր շատ ենք խաղեր ինչքան եմ սիրում։ Դիբիլ։ Այն։ Մի ամաչի։ Ոնց կա ասա, որ սիրահարվել ես ու եկել ես հոստովանելու։ Հա, ես էլ չեմ հասկանում ինչից ես ամաչում։ Դա բաճաններ։ Այսինքն եթե ես կերպարով չլինեի, հիմա մենք արդեն… Ոչ մի բանը չեր լինի։ Երևի ամաչում ես, որ ընկերներ ստեղ են, բայց մի հատ է։ Ինչ խորություն եք իմ սենյակում։ Մենք նոմերն ենք պահել։ Լավ է, համաձայն եմ, հաշվում եք, թե չէ սա մեր վերդ ենք հանկուտի։ Ինչ եք հաշվում մեզ։ Հանդ։ Հետո բան, ասում ես շուտվանից ես ինձ սիրում։ Երկու մեկ։ Ոնց երկու։ Տենց։ Երկու մեկ օգուտ Անյային։ Ես իմ հետոտ առաջ է դրանքն էր արդեն։ Հաշվել ես։ Չէ։ Գոնես գուշացնեիր։ Չես գուշացնեի։ You know, I feel so good.